տեղի ուղղությամբ, այո, հակառակորդի հետ Հայաստանի Հանրապետության զինված ուժերը արդեն իսկ գտնվում են շփման պայմաններում, ունենք նաև ստեղծված մեր առաջնագիծը, դիրքային համակարգը, կատարելագործում ենք, բարելավում ենք, օր-օրի իրականացնում ենք համապատասխան աշխատանքներ, էլ ավելի բարելավելու, հակառակորդի նկատմամբ որոշ ուղղություններում նաև առավելություն ստանձնելու ուղղությամբ, մյուս հատվածներում զինված ուժերը իրենց առջև դրված խնդիրները կատարում են։ Ես բարձր եմ գնահատում Եվրամիության դիտորդական առաքելության աշխատանքը Հայաստանի Հանրապետությունում։ Այդ աշխատանքով Ադրբեջանի զինված ուժերը իրենց առավել զսպված են զգում։ Ներկայացնենք մի հատ հակառակորդը սեպտեմբերի 13-ից սկսած անմիջապես տեղանքում ցույց կտամ, որը Ջերմուկ քաղաքի համար ինչ վտանգ է ներկայացնում հակառակորդի ներկայությունը Հայաստանի Հանրապետության տարածքում։ Ընդհանուր մակերեսային առումով կազմում է ներթափանցած տարածքը 60.600 քառակուսի կիլոմետր, ճակատով մոտ 11 կիլոմետր, խորությամբ մոտ 8 կիլոմետր։ Մեր գնահատմամբ զինված ուժերի հակառակորդը, Ադրբեջանի զինված ուժերը նպատակ էին հետապնդում դուրս գալ Ջերմուկ քաղաքի վրա ու տնտեսական լուրջ հարվածներ հասցնել Հայաստանի Հանրապետությանը։ Ներկադրությամբ հակառակորդը մոտ 139 քառակուսի կիլոմետր տարածքում գտնվում է Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքում։ Ադրբեջանի հետ մեր սահմանը անցնում էր մինչև գործողությունների սկիզբը, այն հեռվում, այդ ձյան հատվածը կա հորիզոնում դիտարկվող ամենաբարձր գագաթով։ Այնտեղ մարտական ծառայություն էին իրականացնում մեր դիրքապահները։ 2022 թվականի սեպտեմբերի 12-ի դրությամբ գործողությունների արդյունքում հակառակորդը մխրճվել, ներթափանցել է դեպի մեզ, դեպի Ջերմու քաղաք, այնտեղ, որտեղ ձյունը ավարտվում է և երևում է սև բլուր, այ հիմա հակառակորդը դիրքավորված է այդտեղ։ Ընդհանուր ներթափանցման խորությունը կազմում է 7 կիլոմետրից ավելի։ Այո, սպիտակ ջունով գագաթից իջել են մինչև սև բլուրը։ Ընդհանուր մխրճման ներթափանցման ճակատը կազմում է մոտ 11 կիլոմետր, իսկ խորությունը 7 կիլոմետր։ Այս պահին ընդհանուր իրադրությունը հարաբերական կայուն է, բայց երբեմն արձանագրվում են հակառակորդի կողմից կարակոսներ։ Որը եթե տարածքով պետք չէ Արցախ զենք բերել, Արցախ ունի ամեն ինչ, որը կարելի է ամեն ինչ կազմակերպել, սա մեկ։ Երկրորդ խնդիրը, երբ որ դուք խոսում եք ինչ-որ հարցերից, որ ոնց ենք անելու այս մեկը, անցակետը 3 են դրել, 2 օրա որ դրել են, մենք միջև անցակետը դնելն ենք խոսել, որ ճանապարհը պետք է կառուցենք շրջանցյալ, եթե խոսքը գնում է այդ կոնկրետ անցակետին, մենք գալու ենք այն համաձայնության, որ մենք մեր ուժերով մեր խնդիրը լուծելու ենք։ Հասկանում եք, երբ որ ասում ենք Ադրբեջանի միջև ինտեգրացիա գնելը, պետք է լա փոխվստահություն լինի մեր մեջ։ Մենք իսկույն խոսում ենք Ադրբեջանը, խոսում ենք վերջից, ես էլ ասում եմ վերջից մի խոսեք, եկեք պայմանավորվենք, փոխվստահություն ձեռք բերենք, նոր հասկանանք ինչ ենք անում, հասկանում եք։ Ինչ վերաբերում է Ադրբեջանը կլինի, մենք խոսում ենք Ադրբեջանից, դուք այնտեղ ձև եք ինձ ներկայացնում Սեհիմի, հա, ձեզ շեշտեցի 92 թիվն ա, չէ, 92 թիվին Ադրբեջանը մի հատ տելեգրամ ա մեզ ուղարկեց Ղարաբաղ, ասել ա, որ դուք արխային բանակ կառուցեք, մենք ձեզ թողում ենք, հա, մենք էլ այդ բանակը կառուցել ենք, հետո իրադեմ պատերազմ էր, գիտեք դրա մասին։ Առաջին անգամ եմ։ Դրանք դուք հետ եք ասում հիմի, ինձ ասում եք Ադրբեջան չի թողելու, ոնց եք բերելու, 92 թվին թողել ա, բերել ես, չէ, բայց կմտածենք ոնց ենք բերելու, հիմի ձեր ֆիրով ասում ես, ասա ոնց ես բերելու։
Չէ, դե կոնկրետ թեմանից ենք խոսում, պամպաբան, չէ, դա կոնկրետ թեմա չէ, որ ինձ ասում գաղտնի, ասա, ասա, տեսնենք, ինչ ենք բերելու, ոնց ենք բերելու, բա որ ճանապարհը փակել է, ինչ ենք անելու. Դե դրանք կոնկրետ լուծում պահանջող խնդիրներ են, պարոն բաբար. Ես էլ ձեզ ասում եմ, կոնկրետ Լաչինը, Քելբաջարը, ամբողջը սաղ փակ, Շուշին, մենք զինվել ենք Արցախում 92-91 թվականներին, ո՞նց ենք զինվել, կարաս ասես։ Դուք պետք է ներկայացնեք, որովհետև դուք եք այդ գործով զբաղվում։ Ես չեմ կարող ներկայացնեմ, ես պիտի զանգեմ Բաքու, Բաքու ասեմ, ո՞նց ենք անելու, դա էլ չեմ ցանկանում։ Շատ լավ, իսկ ինչ կարող եք ասել այն մեղադրանքների մասին ուղված ձեզ, որ դուք այսպես ձեր այս գործունեությամբ և քաղաքական այս օրակարգով պարակտում եք մցնում հարության մեջ, և երկրորդ թեզը այն է, որ ձեզ Արցախ է գործուղել Նիկոլ Փաշինյանը, որպեսզի ժողովրդին, այսպես ասեք, համոզեք, որ, չգիտեմ, հանձնվեն կամ ոչ նպատակահարմար, այսպես զիջումներ նախապատրաստեք։ Երկու մեղադրանք, առաջինը պարակտում, երկրորդը Հայաստանի իշխանությունների հետ կապվածություն։ Առաջինը Հայաստանի իշխանությունները, որ ինձ գործուղել են Արցախ, դա խոսում էր ամբողջ Հայաստանի ընդդիմությունը, խոսում էր Արցախի իշխանությունը, ընդդիմությունը, որից եկել եմ Արցախ ինտեգրելու Նիկոլ Փաշինյանի պլանը իրագործելու։ Վերջերս 2-3 օր առաջ Արցախի նախագահ օֆիցիալ ինտելիգենցիայի հետ հանդիպման ժամանակ հայտարարում է, որ Նիկոլ Փաշինյանը կատեգորիկ դեմ է Սամվել Բաբայանի նշանակման։ Հիմի, ես ուզում եմ դիտակցեմ, հասկանամ, մեր հասարակությունը ինձ բացատրեն, կամ են քաղաքական ուժերը, լրատվական միջոցները եւ այլն, որ հիմի ես Նիկոլական եմ, եկել եմ իրագործեմ Նիկոլի պլանը, թե Նիկոլ Փաշինյանը կատեգորիկ դեմ է իմ նշանակման։ Որնա 3 տարի Արցախի իշխանությունները, Արցախի ընդդիմությունը, Հայաստանի ընդդիմությունը ամբողջովին աշխատել են, որ Բաբայանը դա Նիկոլական է։ Հիմա էլ պարզվում է, որ Նիկոլը կատեգորիկ դեմ է, որ ես պաշտոն զբաղեցնեմ Արցախում։ Այ երբ որ Նիկոլ Փաշինյանը սրանք բացատրությունը կունենա երևի, հասկացնի մեզ, ինչ քաղաքականություն են վարում, այսինքն ցանկացած դալիչ ես որ մտել եմ, ինձ ուղիղ հարց են տվել, դուք Նիկոլի մարդն եք, դուք եկել եք Նիկոլի ծրագիրը իրագործելու։ Իմ ծրագրի մեջ, ինչքան որ դուք տեսնում եք, Նիկոլի ծրագրից բան չկա, ես ինչքան հասկանում եմ։ Իսկ ինչն է Նիկոլի ծրագիրը ձեր գնահատմամբ։ Նիկոլի ծրագիրը գնալ ինտեգրման, բանակցել եւ այլ եւ այլ։ Ադրբեջանի հետ ինտեգրման Արցախին։ Իհարկե, իհարկե, և ինքը իր ելույթներում չէր ཐակցնում, որ Ղարաբաղը դա Ադրբեջանի մաս է, բայց հատուկ կարգավիճակով, չգիտեմ, ինչ որ իրանք պատկերացնում են։ Հիմի, դա չէ, էական է այդքան, Ղարաբաղը դա անկախ պետություն է, դա հանրաքվե է արել, դա հռչակագիր է ընդունել, և որևիցե մեկը, ես կամ որևիցե մի անձ, կամ Նիկոլ Փաշինյան, կամ չգիտեմ ով, իրավունք ունի Արցախի անունից խոսելու այդ անկախությունը պլանկան իջեցնելու, որևիցե ձևի, եթե ուզում են մեկը անի, ներկայացնում է հասարակությանը նոր հանրաքվե, եթե հետացարակությունը կտա այդ լիազորությունը կանեն, բայց ինձ դա չի հետաքրում, ինձ հետաքրում է հիմի 3 տարիա քարոզում եմ, որ ես անվտանգության քարտուղար եմ նշանակվել Նիկոլի պարտադրանքով, պարզվում է ես դրանից հետո, ասենք, այս 2-3 տարին Արցախի ժողովրդին բացատրել են, որ ես Նիկոլական եմ, որ ես Նիկոլի քաղաքականություն եմ վարում։ Հիմի եկել է ժամանակը, որ պետք է, դե եթե ես Նիկոլական եմ, բերեք Նիկոլն էլ ինձ նշանակի պրծնենք, ասում է, չէ, դա Նիկոլը արդեն կատեգորիկ դեմ է։ Հիմի ես ուզում եմ, որ Նիկոլ Փաշինյանը դա, եթե հնարավորություն ունենա, բացատրի ինքը, եթե Արայիկի նման կարգադրություն անում Արայիկ Հարությունյանին, դու մի հատ բարձրաձայնի էլ, ինչ կա, որ Բաքուն էլ ա դեմ ինձ, ինքն էլ թող բարձրաձայնի, վերջանա էլի, դրանով հասկանանք։ Դուք ունեք պատասխան, եթե իսկապես Նիկոլ Փաշինյանը դեմ է ձեր նշանակմանը, ինչու՞։
Բայց քիչ առաջացի, քանի որ գաղափարապես հայացներով, աշխարհայացքով, խնդրի լուծման մեխանիզմով մենք տարբեր ենք մտածում։ Տարբեր, հասկանում եք։ Լավ, նա մի անգամ չի ասել, որ մադրիդյան սկզբունքներով Արցախը ճանաչվել է Ադրբեջանի տարածք եւ այլ եւ այլն, հա։ Որն է ձեր ծրագիրը, պարոն Բաբան։ Իսկ դուք անկախացնելու եք Արցախը Ադրբեջանից կամ ԽՍՀՄ-ից կամ չգիտեմ ումից, հա։ Այսինքն դուք ինչ կոնկրետ ծրագիր ունեք, որ տարբերվում է ձեր ասած Նիկոլի ծրագրից։ Իմ ասած Նիկոլի ծրագրից տարբերվում, որ մենք ունենք հռչակագիր, ընդունած հանրաքվեի անկախություն, մենք պետք է պաշտպանենք մեր անկախությունը ամեն գնով։ Եվ նրանք, ովքեր դա չեն գիտակցում, չեն հասկանում կամ չեն տեսնում դրա լուծման ձևը, դա իր դժբախտությունն է, այդ անձի, այլ ոչ թե իմ։ Ես իրագործել եմ ինչ որ իմ ժողովուրդը ընտրել է այդ ճանապարհը, միասին գնալու ենք այդ ճանապարհին։ Հայ ազգը իր պատմության ընթացքում, որտեղ հաց դեղկած տարբերակը, դա Արցախցու համար չի։ Ժողովուրդ, աշխարհով մեկ հարյուրամյակներա ծրվում ենք, բաժանվում ենք, լավ կյանք ենք փնտրում, մեր հողից ենքով մեզ լավ կյանք չունենք։ Պետք է գիտակցենք այսքանը, ես եկել եմ իմ ժողովրդի հետ լինեմ, կվստահենք, կօգնեմ իմ գիտելիքները, իմ հնարավորություններով օգտակար կլինեմ։ Չեն վստահի, Աստված իրանց հետ։ Լավ, բայց դուք չասացիք ոնց է կանխելու, այսպես ասենք, Արցախի ենթակայացումը Ադրբեջանի, պարոն Բաբյան։ Մեզ թվում է մենք այսպես շատ լավ բաներից ենք խոսում, ինքնորոշման իրավունք, անկախություն եւ այլ եւ այլն, բայց Ադրբեջանը իրականության մեջ իրավիճակ է փոխում։ Ես մի քիչ առաջ թվարկում եմ, թե նա ինչ բարձունքներ է գրավել։ Վստահ եմ դուք ինձնից ավելի լավ գիտեք տեղադիրքերը եւ այլն եւ այլն, ինչպիսի ռեսուրսներ գեներացնում ձեր ծրագիրը, այսինքն անկախության Արցախը ո՞նց է հասնելու։ Ես նույնպես եմ կրկնում, Արցախը իր պաշտպանությունը կազմակերպելով, առանց պաշտպանության դรามար այդ ծրագրի գլխավոր մեխը այդ պաշտպանությունն է, առանց այդ պաշտպանության Արցախը ոչ մի բանի չի հասնելու, ոչ թե Արցախը չի հասնելու, նույնը Հայաստանը չի անցնելու, չի հասնելու իր նպատակին, իր խնդիրներին։ Դամար, եկեք ես անընդհատ այդ պաշտպանության մասին մեխը չխորացնեմ, պաշտպանություն, անկախություն պաշտպանելու համար միայն ու միայն բանակն է։ Եթե այդ բանակը չունես, չես ստեղծում այդ պաշտպանությունը։ Մենք 92 թվին այդ երիտասարդեք բոլոր դռները Հայաստանի Հանրապետության քաղաքական բոլոր գործիչները, պետական, ոչ պետական, Արցախի, աշխարհի բոլոր դռները ծեծել են։ Ոչ մեկ չի բացել այդ դռները 92 թվականին։ 93 թվականին, երբ որ դու ունեցել ես ուժեղ պաշտպանություն եւ հաջողություններ ես սկսել գրանցել, այդ աշխարհը եկել է ձեր դուռը։ Եկել է ձեր դուռը ձեզ խնդրել, որ մի 10 հատ գերի տակ, հետո խնդրել է, որ լավ է ստեմ զիջեք եւ այլ եւ այլ։ Հիմի չգիտեմ, ես ազգի հետ ինչա, դոզա են տվել, նարկոտիկ են խփել, ինչ են արել։ Սաղ գտնում եք, որ օթից պիտի գա, դուք ազատ ապրեք։ Ժողովուրդ, ցանկացած եթե ուզում է անկախ ապրի, նա իր պաշտպանության մասին է խոսում։ Հիմի մենք մեր պաշտպանությունից ընդհանրապես չենք խոսում, բայց ուզում ենք անկախություն։ Չի լինում տենց բա։ Ասածս նաև, որ առաջին հերթին պաշտպանությունը ստեղծելուց դա է քո գրավականը անկախության։